Կարություն, եթե կան այլ լրացումներ, շատ լավ հարցը խնդրեմ ներկայացեք։ Զարուհի, 5-րդ ալիք, ես վերջերս զրուցում էի արցախցիների հետ մեկի հետ, ով ներկայել էր սոցիալնախարարությունում քննարկման այս հարցի շուրջ, ու այնտեղ իրենց ասել են, որ 50 հազարների չդրամադրելը կնպաստի, որ արցախցիները աշխատանք գտնեն, բոլորը պետք է աշխատեն։ Հարցս հետևյալն է, արդյոք արցախցիները չեն ցանկանում աշխատել, ըստ ներկայացուցիչ, թե գրանցման խնդիրներն են պատճառը, որ շատ ձեռքերում աշխատանքի չեն կարողանում ընդունվել։ Շնորհակալություն, ես իմ խոսքի սկզբնամասում ասում նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ողջ ժողովրդին, մեր քույրերին ու եղբայրներին, Արցախի սեպտեմբերյան իրադարձությունների հետևանքով տեղափոխված ժողովրդին ընդունելու համար, լավագույնս ընդունելու համար, սկսած Մեղրիից մինչև Գյումրի, սկսած Տավուշից մինչև Արմավիր, մեր ժողովուրդը ընդունեց սրտացավորեն։ Ես կցանկանայի, որ կառավարությունը նույնպես այդ նույն սրտացավությամբ ընդունել։ Անձամբ ես ներողություն եմ խնդրում իմ ընտանիքը, սկզբից Մարմարաշենից Սուքյասյանների ընտանիք, Սուքյասյանն են դիմավորել, որ անգամ ծանոթ չենք եղել և անշահախնդիր, և այնուհետև այն Թափիթ Բադալյանների ընտանիքը, սա մեկ օրինակ, և իմ ծանոթների, բարեկամների, ընկերների շրջանում շատ են մարդիկ, որ իրենց գողունակությունն ու շնորհակալությունն են հայտնում Հայաստանի ողջ ժողովրդին, ես բոլորի անունից եմ ուզում շնորհակալություն հայտնել։ Եվ ձեր հարցը, ոչ թե արցախցիները չեն ուզում աշխատել, արցախցիները շատ են ուզում աշխատել, բայց աշխատանք չկա, համապատասխան աշխատանք չկա, անգամ, չգիտեմ, Պահեստազորի գնդապետը ուզում է, որ շատ ցածր աշխատանքով վարձատրվող աշխատանք գտնի, չկա, ես ուզում եմ իմ խոսքի մեջ մեզ բերել Գևորգ Չավուշի հետևյալ խոսքերը, ես Ռամիկ եմ, ինձ բախ տվեք, և կարծում եմ, թե մեծ հայդուկապետը հենց ինիկատի ունե, որպեսզի ապրուստի միջոց տրամադրելու համար, արցախցի միշտ էլ հայթայթել է ապրուստի միջոցները, սակայն այսօր բոլորս ենք տեղյակ երևի, որ Հայաստանում աշխատանքի շուկան շատ սահմանափակ է, իսկ եթե համապատասխան որոշումներ չլինի կտրուկ և օպերատիվ, և սրտի դառնությամբ պետք է ասեմ արցախցիների այսպես կասկածկա, որ շատ ավելի մեծ արտագաղթ տեղի ունենա, իսկ արցախցիների արտագաղթը Հայաստանից կլինի հայ ժողովրդի ու հայոց պատմության համար ավելի մեծ կորուստ, քան Արցախի ժամանակավոր անկումը, արցախցի միշտ պատրաստական է եղել աշխատանքի համար, իսկ դա կլինի հայ ժողովրդի աղետներից մեկը, ինչպիսին որ Գարեգին Նժդեհն ասում է, աղետալի չէ կորուստներ ունենալը, սակայն շատ ավելի աղետալի է վերագնահատումների անընդունակ լինելը։ Ես ուզում եմ, որ Հայաստանի կառավարությունը շատ նուրբ ու շատ ճիշտ որոշում ընդունի, շատ իմաստուն քաղաքականություն դրսևորի և կանխի արտագաղթը։ Արտագաղթը ես կարող եմ էլի իմ օրինակով ասեմ, 92 թվականին, երբ բռնազավ թեզ Մարտակերտի շրջանի 95% մոտ, մի խոսքով Արցախի 48% թշնամու կողմից բռնազավթվեց, իմ համադասարանցիների մեծ մասը հայտնվեցին Ռուսաստանում, որոնց երեխաները ոչ միայն Մեսրոպյան տառերը չգիտեն, այլ նաև հայերեն խոսելը չգիտեն, նվազագույնը դրական հայերեն անգամ խոսելը չգիտեն, որոշ դեպքերում միայն բարբարո խոսելը գիտեն, Արգերտում, Դակլնին, Պյացի Գորսկում, Սարատովում, Օրենբուրգում և այլև, ես չեմ ուզում այսպիսի իրողությունների հանդիպենք, շնորհակալություն։ Շնորհակալություն, հայտարարեք, այդ աշխատանքի առումով ես էլ իմ անձնական օրինակը բերեմ, ունեմ բարձրագույն ընկերություն, ունեմ 27 տարի զինված ուժերում աշխատելու փորձ, ունեմ քաղաքացիական բնակավարում աշխատելու փորձ, բայց հիմա ներկադրությամբ օգտագործելով իմ անձնական մեքենան վարում եմ տաքսի, որպեսզի իմ կարիքները առաջնային հոգալ, այնպես չի, որ մենք խուսափում ենք աշխատանք ընտրելուց, բայց նաև աշխատանքը
Շատ գիտենք, որ ինչպիսի ցածր վարձատրություն ու միջինը 100-120,000 եւ այնպես չի, որ ընտանիքները բոլորը կարողանում են աշխատանք գտնել։ Օրինակ իմ աղջիկը տարբեր տեղեր ռեզումեն ուղարկել է, բայց մի քանի տեղից հարցազրույցի են կանչել, գնացել է, ասենք պատասխանը կուղարկենք, կզանգենք ձեզ, այդպես էլ մնացել է այն պատասխանը։ Այնպես չի, որ մենք ձեզներից ցալած նստած զրիակերի տպավորություն թող չունենան։ Մենք շատ լավ գիտենք աշխատելը ինչ է, ես 16-17 տարեկանից աշխատել եմ առ այսօր, 47 տարեկանում, որից տեսեք քանի տարին է դառնում աշխատած, այսինքն այնպիսի տպավորություն չլինի, որ մենք խուսափում ենք աշխատելու եւ այդ նպաստների վրա նստենք ու սպասենք, ոչ, պարզապես կան ընտանիքներ, ովքեր ստա աշխատում են, բայց աշխատանքի շուկան հիմնականում կենտրոնացած է Երևանում, ստիպված են Երևանում բնակարան վարձել կամ հարակից տարածքներում 200-250-300,000 դրամով, եւ այդ ստացած գումարը պարզապես օգնում է, որպեսզի եւ բնակարանը փակեն եւ գոյատևեն։ Այս է պատճառը, թե չէ կտրենք, այսինքն փորձենք ձուկը ջրից հանել, տենանք ոտ շնչումա, թե չէ, այս է քաղաքականությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։